ձեր շենքը ինչ վնասներ է կրել։ Չունի, վնասվածք չկա։ Ոնց է։ Всё նորմալ է։ Ես փոքի պատերն եմ սա չեմ։ Հա, էսա, всё, ոնց է։ Ներսն ուզում եք մտեք նայեք, հա, մտեք նայեք։ Լրիվ նորմալ վիճակ է։ Իսկ ասեցին ոնց է երևի։ Չէ, չեմ ման։ Պատնելով ասում են դատացելա բանի վրա, իրան սպալնի։ Ես իրան սպալնին է։ Հա, բենզինը պատած։ Իսկ այս փոքի մեքենան են արդյունքում։ Ինքն էլ լիսկավորում էր։ Կպելա մեքենան, կպելա, մի անգամից մեքենան ակտիվ։ Հազիվ հագցրին, ես ստեղ էի հագցնելը։ Կարակ ուժեղ բան արեցա, մալադես մարդիկ եկան հագցրեցին։ Մեկի շուշացրել էին, այդ շենքը կպնելու էր։ Իսկ էլի նման դեպքեր եղել են այս բենզալուծման հետ։ Չէ, այստեղ չի եղել։ Իստե մենք այս քանի տարի է չենք տեսել այդ բան։ Մեկ աշխատակից ունի բենզալուծականում։ Չէ, մի քանի հոգի ունեն աշխատողներ։ Ունեն։ Ով որ սմենի էր, ստեղ է, չգիտեմ։ Ասացին, որ մեկ հոգի վիրավորվել է։ Չէ։ Մեկ հոգի ասացին աշխատակից վիրավորվել է տեղափոխվել։ Չէ, չէ, դες բան չկա, ստեղ է։ Ոչ մեկը չի վիրավորվել։ Ոչ մի վնաս չկա, մենակ զաբրավկեն է վնաս։ Իսկ ավտոմեքենայի վարորդը։ Չէ։ Ստեղ է, հա, առողջ ստեղ է, չէ։ Ուր է, ճանաչում է։ Էն, դες պատի տակ։ Էն։ Էն վայենի ֆորմա։